Կառավարություն ես եկել եմ 2007-ի սկզբներին։ Այդ ժամանակ Հայաստանի քաղաքացիները ունեին 143, եթե չեմ սխալվում, միլիարդ դրամ ավանդներ։ 143։ 143 միլիարդ դրամ ավանդ։ Եվ 2008 թվականի սկզբներին քո կարծիքով այդ ավանդները ինչքան ավելացած կլինեն։ 10 տարում։ 2018-ին, հա։ 2007-ից 17 հաշվի։ Հա, 7-ից 17 կամ 8-ից 18։ Այնտեղ եթե 143 միլիարդ։ Քեզ պիտի հիասթափեցնեմ, մեկը չես կարող կանխագուշակել։ Երբ որ ես դուրս եմ եկել Բաղրամյանից, մեր բնակչությունը ունեցել է որպես ավանդ 1 տրիլիոն 430 միլիարդ դրամ։ Այսինքն 10 անգամ մարդկանց ավանդները բանկերում շատացել են։ Այս սա է։ Բայց մեծ գումարներ դրածները, թե այդ ավանդների 90%-ից ավելին մինչև 10,000 դոլար ավանդներն են։